Սաղմոս առաջին։ Ճշմարիտ երջանկությունը։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի համաձայն չի գնում, եւ մեղաւորների ճանապարհի մէջ չի կանգնում, եւ ծաղր անողների աթոռի վրայ չի նստում։ Այլ նրա հաճոյքը Տիրոջ օրէնքի մէջ է, եւ ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրէնքի մասին։ Նա ջրերի հոսանքի մօտ տնկուած ծառի պէս է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին, եւ նրա տերեւը թառամելով չի թափւում, եւ ամէն ինչ, որ անում է, հաջողվում է նրան։ Այսպէս չեն ամբարիշտները, այլ նման են հարդի շիւղի, որ ցրիւ է տալիս քամին։ Սրա համար ամբարիշտները չեն կարող կանգնել դատաստանի մէջ, եւ ոչ էլ մեղաւորները արդարների ժողովում, որովհետեւ Տէրը ճանաչում է արդարների ճանապարհը, մինչդեռ ամբարիշտների ճանապարհը պիտի կորչի։